je me quitte à mes pieds. Par tel un grand nom de qu'est-ce que non. J'ai de carte là pour que tu arrives. Pour après nous un carte et un écho. Mais que tout, tout te mène, même ta belle que tes mains. Qu'est-ce qu'il n'a, qu'est-ce qu'il n'a. On va marrer n'a un que parti. Don, don, son, son. Դե էտել էտել, ամեն մեկը ձեր հնարությունների սամաններում ձեր գյորը աղջանաներ կպահեր։ Պետությունն էլ ես կանցաղ չեր անի։ Թե ձեզ թվում է պետությունը ես ուժային կարուսները ստեղծումը մենակ անտեր քյասիպ մարդկանց պահելու համար։ Լսասկաս, որ օրենքի առաջ բոլորը հավասար են։ Ես էլ չի օգնում։ Հաստատ դիտան բանում, որ մենք չքնենք։ Երեք գիշերա չենք քնել, դարել ենք բու։ Մենք երեքը քնենք։ Ալիք, ինչ ես խոսում։ Մեր վերջին փողերը տվեք քո նոթբուքն ենք սարքել, որ դու ցերեկներ քնես։ Մեկը քնելու եմ, ավելի լավ չի, բազմոցին քնեմ, քան նոթբուքիս վրա։ Երբ ես ամեն ինչը վերջանալու։ Մի րոպե։ Սան ռոպեից գովազդա մտնում, հետո էլի սեն շարունակվի։ Ադե կլասիկա իս ճիշտը չկա էլի։ Գոլա, էլի երաժշտություն ես լսում։ Չէ, Ալիկին ու Սոնային եմ լսում։ Տատին էլ հեռուստացույցի կլասիկ հնարքն է անում։ Ապրի տատուն, արդեն 3 օր է սրանց տանջում է։ Լտուր մի քիչ ես լսեմ։ Չէ, ես այն ամենասիրածս պահն է գալիս, տղեն ու աղջիկը սկսում են պաչպչվել։ Բայց մեկը չես տեսնում։ Զատո լսում եմ, Գերաս։ Համել ես թույն երևակայություն ունեմ։ Լավ խնդրում եմ, լավ թող ես հարցելուց։ Լավ ջան։ Ալիկ, ինչու ասում ես, որ նոր չի։ Ինձ էլ կյանքում կինո չհրավիրես։ Զզվում եմ կինոներից։ Ընդհանրապես ես որոշել եմ, մենք վաղը այստենից կգնանք։ Ուր։ Կարևոր չի ուր։ Ես տատից մեր տված փողը հետ կվերցնենք, կգնանք տուն կվարցենք, թեկուզ մի սենյականոց, բայց առանց տատի։ Ու առանց հեռուստացույցի։ Ու առանց հեռուստացույցի։ Դե մեկա չենք քնելու։ Արի ժամանակ չկործանք։ Ալիկ, լավ էլի խնդրում եմ, գլուխս ցավում է։ Ասում եմ, արի ժամանակ չկործնենք, հայտարարություններ նայենք։ Օրը ջան, ի՞նչ եղավ կոլա, չլինի սկսել են պաչվել։ Չէ, Ալիկն ու Սոնան վաղը հաստատ տնից դուրս են գալու։ Ասեմ ավելին, արդեն հայտարարություններ են նայում։ Ջան։
Սառույցը տեղից պոկվեց։ Այսինքն։ Սելը տեղից շարժվեց էլի։ Ինչ։ Սուդյան սվիստոկը տվեց։ Առաջին ակլորը կանչեց։ Խնձորը ծառից ընկավ։ Կարմի կովը սկսել է կաշին փոխել։ Գերավ, չեմ ճոկում, ինչ ես ասում, բայց ինձ լավ ես ասում։ Կարող է թել ադրես մյուս հարցանիքին վարելուց ես էլ տես բաներ ասեմ։ Ավելի կոլապ։ Բայց ինչ ասեցի որ։ Ոնց ասեց։ Կարմիր սառույցը իր կաշին չի փոխի։ Կովը ծառից ընկավ, ոտքը կոտրեց։ Ակաղաղը շպցրեց, ընկերներին կանչեց։ Ալիք, մի տեսակ հավատս չի գալիս, որ ստիպված պետք է հաջողություն ասենք այս տանը։ Այս հրաշք խոհանոցին, ստեղ ինչ համով բաներ ենք երել, համով սուրճ ենք պատրաստել։ Այս ամեն ինչը ոնց եք թողնելու գնաք։ Սոնա, ինչքան ես խոսում, մի հատ պաղպաղակ տուր, ուտեմ թարմանամ ես։ Այ, բարի, պաղպաղակ։ Ալիք, կարող է ժամանակ չկորցնենք, գնանք տատիին ասենք, որ գնում ենք այս տնից։ Դե գնա ասա։ Ես? Ես չեմ կարա։ Ինչի՞։ Պաղպաղակ եմ ուտում։ Գիտես, որ ես այդ կնոջը չեմ ուզում տեսնեմ։ Դու կին ես, ավելի հեշտ լեզու կգտնես հետը։ Ալիք ջան, լեզու գտնելու բան չկա։ Պետք է ընդամենը գնալ ասել, որ մենք գնում ենք այս տնից։ Չէ, չէ, ես մի տեսակ քաշվում եմ, Սոն։ Իսկ եթե առանց ասելու գնանք։ Ալիք, գժվել ես։ Բա մեր տված փողը ո՞վ է հետ վերադարձնելու։ Ահա, ասենք ճիշտ ես։ Լավ, Սոն, դու գնա էլի, համ էլ դու փողային հարցերով ավելի լավ ես կարողանում։ Չէ, Ալիք, դու գնա։ Սոնա, դու գնա։ Ալիք, դու գնա։ Ոչ, դու գնա։ Ալիք, դու գնա։ Դուր եք գնում երեխեք։ Սիրամարգ Իշխանովնա, ուզում էինք բարձրանալ ձեզ մոտ, խոսելու բան կա։ Հա՞։ Դե հիմա բարձրանամ, դուք եկեք։ Չէ։ Ավելի լավ է հյուրասենյակում խոսենք։ Լավ։ Տիկին Սիրամարգ, մենք ձեզ կարևոր բան ունենք ասելու։ Ասա, Վալիկ ջան։ Իմ անունը Վալիկ չի։ Էտա կարևոր բանը։ Հա, բայց ևս մի կարևոր բան կա, որը ձեզ կասի Սոնան։ Սիրամարգ Իշխանովնա, մենք երեք գիշերա չենք քնել ու եկել ենք որոշման, որը որպես տան տղամարդ ձեզ կասի Ալիկը։ Հա, որպես տան տղամարդ ես ձեզ կասեմ, ուղղակի մտքիցս թռավ, դրա համար ձեզ կասի Սոնան։ Ուրեմն ես ու Ալիկը ուզում ենք ձեզ ասել, որ վայ, գազ վրա բան կա, գնամ անջատեմ գամ։ Ես էլ կարևոր զանգ ունեմ կատարելու, գնամ կատարեմ գամ ասեմ։ Սպասեք, լերեխեք ջան։ Կարող ա ուզում եք իմ տնից գնաք։ Ճիշտն ասած, հա։ Ափսոս։ Ես ձեզ շատ սիրեցի, կարծում էի երկար ժամանակ դեռ իրար հետ պիտի ապրենք։ Ինչ որ որոշել եք գնաք, ինչ ասեմ, հաջողություն ձեզ։ Մի րոպե, Տիկին Սիրամարգ։ Բա փողը։ Ինչ փող։ Տան փողը։ Չէ, Վալիկ ջան, դուք արդեն տվել եք, պետք չի։ Սիրամարգ Իշխանովնա, մենք նկատի ունենք, հետ վերադարձնեք մեր այստեղ չապրած ամիսների փողը։ Սոնա ջան, դու խելքը գլխին աղջիկ ես, հո Վալիկը չես կոմպյուտերշիկ, որ առանց կարդալու պրինյատ տաս։ Դու կարդացել ես, չէ, պայմանագիրը, սևով սպիտակի վրա գրված ա, եթե ժամանակից շուտ տնից դուրս եք գալիս, փողը մնում ա ինձ, վերջ։ Որտեղ է գրված։ Կամ
Արմեն պատրաստ կարգանները կարգանես են։ Ալի գտա։ Լսի, բայց այնքան մանրագրված, ոնց որ մրջունի ձեռագիր լինի։ Մրջունա էլի, գերասն։ Ալի գրվածը, եթե վարձակալը նախատեսված ժամկետից շուտ որոշում է դադարեցնել պայմանագիրը, վճարված կանխավճարը չի վերադարձվում։ Հա, ուսմայլի կա դրված։ Գերաս։ Գերաս, հետ ինչի մեջ չէիք ասել, որ պայմանագրի մեջ կա կետ, ըստ որի, եթե մենք տնից շուտ դուրս գանք, պետք է այդ փողը մնա տատիի։ Ու ինչ եք տես մանր գրել, որ չտեսնեք։ Չէ, Ալիկ ջան, ինչ ես խոսում։ Ուղղակի թուղթը էկոնոմի անելու համար տենց մանր եմ գրել։ Համար այդ կետը անկապ կետ է։ Ով է գժվել տենց հրաշք տնից ժամանակից շուտ դուրս գա։ Թե ուզում եք դուրս գաք։ Չէ, մտածում ենք։ Չեմ հասկանում, ինչի մեկ ես ամեն ինչի մեջ ընկանք։ Մանեկանք, մանեկանք, նախիրի մեջից եկանք, ես ֆասադը պաչեցինք։ Ալիկ, ես տեղ ներվայնացած խոսում եմ, դու տեղ գործ ես անում։ Ալիկ! Ինչ ո՞վ գրել ես ապուշությունը։ Քնած։ Չէ, այ գործ եմ անում։ Սախ մեղավորը տատինա, ոնց կսպանեի ես իրան։ Ալիկ, այս սենյակի զենքը կրակում, հա? Գժվել ես? Չէ, չեմ գժվել, բարձկի մտածում եմ, Ալիկ։ Երեխեք ջան, որ խնդրեմ, մի րոպեով կգաք ինձ օգնեք։ Չէ, զբաղված։ Ինչ պատահել, Սիրամարգ իշխանումնա։ Կամաց, կամաց խոսեք, ապրեք, որ եկել եք, նստեք։ Հակեք աչքերը և կրկնեք իմ հետևից, Ռաֆի։ Աշխարի ամենալավ Ռաֆիկ արի, Ռաֆիկ ջան։ Ռաֆիկ ջան արի։ Սիրամարգ իշխանումնա հոգի եք կանչում։ Վայ, ինչ հոգի։ Ռաֆիկիս եմ կանչում։ Բայց ինչի համար։ Այսօր իր ծննդյան օրն է։ Այս ուր ժամին չէի կարող գնալ գերեզմաններ։ Ցերեկը գնայիք գերեզման։ Ցերեկը գնամ, ինչ անեմ, ցերեկը դեռ չէր ծնվել, Ռաֆիկս երեկոյան է ծնվել։ Երեխեք ջան, խնդրում եմ, օգնեք կանչեմ Ռաֆիկիս, որ տեսնի մենակ եմ չի գա, բայց որ տեսնի սենց բոլորով նստացենք, մտածի ծնունդն ենք անում, կգա։ Իսկ որ ձեզ օգնենք մեր փողերը հետ կտակ։ Չեք ուզում, մի օգնեք։ Չէ, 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 կօգնենք Սիրամարգ իշխանովնա, կօգնենք։ Հա։ Ես մեդիում եմ, կանչում եմ աշխարի ամենալավ Ռաֆիկի։ Ռաֆիկ ջանիկ, ներողություն։ Ես մեջում եմ, կանչում եմ աշխարի ամենալավ Ռաֆիկին։ Ռաֆիկ արի, ես մեջում եմ։ Մի բան ասեմ էլի, կարելի այս էստեղ մնամ, բայց ձեզ հետ ես պրոցես ինչ մասնակցեմ։ Դե ինձ մոտ չի ստացվում ես Ռաֆիկին կանչելը, այսինքն հոգի։ Ես
Ձյունն է, Մեդյումը, կանչում եմ աշխարհի ամենալավ Ռաֆիկին։ Ռաֆիկ, արի։ Կանչում եմ Ռաֆիկին, Ռաֆիկ, արի։ Չի ստացվում։ Վալիկ, սաղքու պատճառով։ Չեմ արել, ես ինձ համար նստած պանիր եմ ուտում, է, չիպս եմ ուտում, պանրի համով չիպս եմ ուտում։ Չես հավատում, դրա համար էլ չի գալիս։ Դիկի սիրամարգիս կարողա, հոգիներ գոյություն չունեն, դրա համար էլ չի գալիս։ Ոնց չկա, Ռաֆիկս 2010 թվին ամահաց է, ու դրանից հետո 30 տարի է արդեն, իր ծնունդին միշտ կանչում եմ Կալիսա։ Սիրամարգ Իշխանովն է, կարողա ընկերների հետ այս տարի իվենտի ա գնացել, դրա համար չի գալիս։ Սոնա, Ռաֆիկս քո իմացածներից չի։ Ամեն դեպքում ավելի լավ է ես գնամ քերես մամուշ։ Սիրամարգ Իշխանովն այս ժամին ո՞նց է գնալու։ Սոնա, ի՞նչ ես խոսում, այդ մարդու ծնունդն ա, բա չգնա քերես ման։ Հիմա որ ես մեռնեմ, դու չես գա իմ գերեզմանին, մինչև առավոտ լույս նստես։ Բալիկը ճիշտ է, ես պետք է գնամ, բայց դուք զգուշ կլնեք, դե ես Մեդյում եմ, չէ, որ հոգին կանչել եմ բաց հապարտալը։ Ռաֆիկը չի եկե, մի կարողա ուրիշ հոգի կա։ Խոստանում եմ, զգուշ կլնեմ։ Չնայած Սոնա, մի տեսակ կասկած գցեց իր սրտիս մեջ, այդ իվենտի պահով։ Անցի ննջասենյակ։ Ոյ, ալի գլուխս պայթում ա, ժամանակ գտար։ Ես դրա հետ չեմ, արի գնանք ննջասենյակ, հանգիստ քնենք, քանի տատին տանը չի։ Կաց, Ալիկ, Ալիկ! Սոնա, ինչ հեղել, թող քնեմ։ Ալիկ, վեր կաց։ Ուդը տատին չես։ Ասի ձայներ եմ լսում, Ալիկ։ Կարողա տատին ա եկել գերեզմանից։ Արագ քայլերի ձայներ եմ լսում, էլ գնաս տուկի, խնդրում եմ։ Սոնա, լավելի դու գնա։ Ալիկ, վեր կաց, խնդրում եմ, գնա նայի։ Հանգստացի, տատին էր։ Ալիկ, հաստատ տատին էր։ Հա, ասում եմ տատին էր, անջատի արի քնենք։ Էլի, Ալիկ, Սոնա, 6-րդն ես խմում, այս անսվաջրի վարձը դու ես մուծել։ Ալիկ, ինձ տղում է պորտալարը բացվել է ու մեր տուն հոգի ամտել։ Պորտալար չի, պորտալար։ Հետո դու քեզ ենքան ես ներշնչել, որ աչքիդ բաներ է ներևում։ Արի քնել ու պորտալը բացենք, գնանք մարդ հավարի քնենք։ Ալիկ, ես քեզ ասում եմ տանը հոգի եմ տեսել, դու ինձ չես հավատում։ Չէ, չեմ հավատում։ Ալիկ, տեսար, որ ստան իսկականից հոգի կա։ Սոնա, ոչ մի հոգի չկա, կարող ա կարճ միացում ա տվել, ինքն իրան միացել ա։ Ալիկ, ոնց կարա տենց բան լինի, որ հեռուստացույցը ինքն իրան միանա, ուրեմն հոգի կա, չէ։ Ուզում ես ապացուցեմ, որ ոչ մի հոգի էլ չկա։ Ուր ես, հոգի, եթե ստեղ ես, թող ես հեռուստացույցը հենց հիմա անջատի։ Բանաձոր քաղաքի բնակիչ է 26 տարի։ Տեսա՞ր ոչ կա։ Պարտվել է նաև, որ ժամը 20-ին։ Քունս փախավ, գնում եմ ես աշխատել։
կարծած արժեքավոր բան է։ Ուղղակի այն ուղղակի տարբերակ է։ Իսկ պայքարելը գոնե երկու տարբերակ ունես քատրոնի։ Սոնա, եթե նույնիսկ այս տանը հոգի կա, ես ոչ մի բան չեմ կարող անեմ։ Գնա մտի YouTube, կարող ես ավելի օգտակար նյութեր գտնես։ Կրկնում եմ, հոգիներից պաշտպանվելու լավագույն միջոցը դա աղն է։ Այնպես որ վերցրեք աղամանը եւ աղապատեք սենյակի մուտքը եւ պատուհանակոքը, որպեսզի հոգիները չկարողանան մուտքը գործել նույնիսկ պատուհանից։ Ցտեսություն մինչ նոր թողարկում։ Չմոռանաք կիսվել եւ պատրաստ ես։ Ովա։ Ապուշես գերասնը։ Հապա տենց ասա, հա, պատրաստ եմ։ Ես սկսում եք։ Ալիք շուտարա վերկաց։ Չէ, լելի հոգի ես տեսել։ Վերկաց այս աղը լծրու պատուհանագոքին ու աշխատասենյակի դռան դիմաց։ Դու իմ երկու տարվա կինն ես, Սոնա, չգիտես որ ես պատուհան առանց աղեմ ուտում։ Ալիք, արա ինչ ասում եմ, հենց հիմա։ Սոնա, տեղը դիր։ Վերցրու աղը։ Վերցնում եմ, տեղը դիր։ Լծրու։ Նորմալ լծրու, Ալիք։ Լավ, ա։ Բայ, Սոնա, լավ է։ Սոնա, նորմալ լոծու։ Եթե անգամ տարածքում հոգիներ կան, դու այդ զենքով իրանց ոչ մի բան չես կարա անես։ Կարամ, Ալիք ջան, որովհետև ես զենքի միջի բարութը փոխարինել եմ աղով։ Նենց որ հիմա կան։ Լսեցիր, Ալիք։ Բայց կարողա շակալներ են։ Քաղաքի կենտրոնում ի՞նչ շակալ։ Դե քաղաքի կենտրոնում է ժամին շակալներ ֆրֆրում։ Շուտ արա։ Որա շուտ արա։ Ես գիտեմ ինձ քիչ ա մնացել ապրելու, բայց դու ինձ խղճում ես, չես ասում։ Գերաս, միկրոֆոնս կտակում եմ քեզ։ Հարսանիքի պատվերն ունեմ վերցրած, 4 օր հետո եմ։ Կգնաս կվարես, գերաս, որովհետև փողը արդեն վերցրել եմ։ Ամենավերջում քեզ մի խնդրանք, գերաս։ Գերաս ջան, հետևիցս վատ բաներ չխոսաս, գերաս։ Ամենը ոտիտ աղ ակապես։ Ամեն քեզով է ասում գնա այդ պատանի դեմ որ վազեի որ կրակեի։ Գերաս, ես իսկական դերասան եմ, ուզում եի իմպրովիզացիա անել։ Ուրա, իսկ սցենարով չես կարող նորմալ խաղաս ու մնաց իմպրովիզացիա։ Նստի։ Չեմ կարա նստեմ, գերաս։ Ինչի՞։ Որովհետև աղը մենակ ոտքից չի կպել։ Դու գոնե հասկանում ես, որ ոստիկանությունը հեսա գալու է մեր հետևից։ Ոստիկանությունը ինչի է գալու մեր հետևից։ Ոնց։ Գիշերը մարդ ես խփել։ Ալիք ջան, նախ մարդ չեմ խփել, հոգի եմ խփել։ Երկրորդը հոգիները չեն կարա ցուցմունք տան, եւ երրորդը ես նույնիսկ մի րոպե ավել չեմ ուզում ես տանը մնամ։ Իսկ ինչ ես մանգալիս այդ պայմանագրի մեջ։ Կետ։ Կետ, Ալիք, որը մենք կօգտագործենք մեր օկտին։ Այդ պայմանագրի մեջ մեր օկտին կետ չկա։ Ինչ էլ կա մեր դեմը։ Ոչ, Ալիք ջան, կա։
Ինչ կես։ Եթե տատին ինքնական որոշի մեզ տնից հանի, պարտավորա մեր տված ամբողջ գումարը հետ տա։ Դու լուրջ ես ասում։ Ահա։ Վերջապես։ Վերջապես մի հատ լույս վառվեց։ Բա հիմա ինչ պիտի անենք։ Ինչ պիտի անենք։ Տատիկին կստիպենք, որ մեզ էս տնից հանի։ Ինքնական։ Աբա, ես այն ձեզ տանից հանեց, հարիվներ։ Օրը բացվում է եմ ենք երջանիտ կենք, բարձել ենք նոր տուն ուրենք ես գնով, չենք նկատել այն փոքր չարիքը, որ ապրելու ենք արդեն երեկով։ Մենք է դուք, դուք թե մենք, մենք դարեն կտեսնենք, կեսը իմնա, չեսը իմնա,